Es schaut heute nie aus, heute. Gut, ich will mein Little Stony Man. Ich mache Portel längst der Barzanal. Als mein Boramena sieht und er ist Megne. Ich mache nein. Barzanal. Information gilt es der Massen. In Chagall was? Das heißt, right folgen als heute in Samaria. Stark gilt es, nein. In Stichwaru Champa. Hecht, Mietin Stichwaru Champa, Waveli Stichwar. Tarbes, Arahet Nesch, war auf Kailum und Martik und ein Tarbes Stichwaru Zunesch. Und Estra, Irank, das ist ein Որ մարդիկ նախորոք գնալուց իմանան եւ երկարությունը եւ ժամանակը ինչքան է տևելու եւ ինչքանով է դժվար, այսինքն մագլցելու բաներ կան, թե ավելի հեշտ է, նույնիսկ արահետներ կան, որ ինչ որ ոտքերի պրոբլեմ ունեցող մարդկանց համար է նախատեսված, բայց իհարկե բոլորը չեն, որ այդպեսին են, դրա համար նախորոք գրված է, որ ամեն մարդ իրեն համապատասխան արահետը գտնի ու կարողանա օգտվել դրանից։ Հեսա տեսեք ինչ քարքարոտ ճանապարհ է արահետը։ Բայց լսել եմ, որ սիրուն պիտի լինի վերջում։ Հիմա էլ է իհարկե սիրուն։ Ու շատ երկար չի, 1 մայլ է ասեցին։ Հա, ինչ թվում է 1 մայլը քիչ է։ Բայց ինչ կամ, որ ճիշտ ենք վարձանում, հաստա է դա, որտեվ այս կողմի վրա էլ ճանապարհ կար, այն կողմի վրա էլ։ Հիմա մենք ընտրեցինք սա։ Հաստա է դա, որ արդյոք ճիշտ ենք գնում։ Հա, մեր հետևից էլի են գալիս։ Շատ գեղեցիկ տեսարան է վերևից, որ նկարում ենք, նայեք ինքներդ կհամոզվեք, հենց շատ վերև էլ չենք վարձացել, բայց արդեն գեղեցիկ երևում է։ Արդեն շունչս փչում է։ Բայց չարնակում ենք գնալ։ Զգուշ։ Հիմնական ճանապարհը երևում է, որտեղով որ մեքենաները գնում են, նա մեքենաների պարկինգը, մենք ավելի բարձր վայրում ենք հիմա։ Հոգնեցինք հիմա մի քիչ հանգստանանք։ Ժայռը փորոց է։ Այ։ Շարունակենք բարձանալ։ Մենակ բարձրացող կա, իցնող չկա, մի հատ հարցնենք, թե հլը շատ պետի բարձանանք, թե չէ։ Մի խոսքով բոլորը գնում են, բայց վերադարձող չկա։ Անուե, հա։ Այսա վերադարձող կա, հարցրա մի հատ։ How far is the end? Well, you got there's actually two ends. You probably got say probably another 200 or 300 yards. Because it starts to it just zigzags up the side of the mountain, and then there's a lookout. Mm-hmm. That you can go out to, and then you can go further up to the very top. Okay. So, thank you. Depends on how far you want to go. Thanks. Երկու ելքեր կան, զիգզագով. Գնա, ալը լուկ չենք տեսել, հոգնար? Չէ, կոչի դսկատում։
Սպոսը հայերի բարերն է, որ մինչև հիմա չսովորեցի։ Կուշիկս ինչ եմ անում, այդ բարը չեմ ուզում ասեմ, որովհետև հայաստանցիներ ուրիշ ձևով կհասկանան։ Մի հատ նոր, ինչ ես Քագվել։ Քագել, ասեն։ Շատ ներողություն, էլի, կոշիկը քագելը։ Քագել։ Բայց Կոպերանից լրիվ ուրիշ հնչյուններ են արտասանվում, ու ես արդեն չգիտեմ, արտասանեմ այդ բառը, թե չարտասանեմ, ծիծաղամ, թե չծիծաղամ։ So there's hens, two different outlooks. Yep. So the higher one is up there, so you to the left that road. Uh-huh. Or the one that's like a little bit lower than that one is straight up that way. Which one is easy? The straight one. Okay. Yeah. And we have to come back. That's yeah, and then you just turn around. Yeah. Thank you guys. Yeah, of course. Can go name kit. But no miss. Ավելի վստահ կշարժվեմ, բայց իսկապես ուրիշ զգուշացնի։ Դատե, մի ժոպե։ Սկսեցի հասկացել, որ մենք հետ գալը ավելի հեշտ է կգանք։ Օքեյ։ Ավելի Նայ, իմ այլ անդուդի եզրիներ։ Այսենց կլոր քարեր կան հարթ, որ այս տերևներն է վրան է գալիս, ահա որ դժվար է լինում քայլելը։ Լավ սղում են սրանք, նույնիսկ հիմա, երբ որ չոր են տերևները, պատկերացրեք, երբ որ մի քիչ թացլն են ու լպրծուն։ Քարերի տեսակներից կախված, հարթությունից կախված, լավ սղում ա ոտը։ Պետք է զգուշ լինել։ Այստեղ արժի նկարվել այս քարերի, հետաքրքիր քարերի ֆոնին ու ճանապարհին։ Վտանգավոր է մի կողմը։ Դե բնականաբար սահում են քարերը։ Այստեղ իսկապես արժեր գալ, որովհետև շատ գեղեցիկ է։ Հեսա իմ կողքի մարդունը կնկարեմ, տեսեք ժայռերի վրա ենք մենք, ինքն է շնովը։ Նրանդուն դա, ես վախենում եմ գնամ, ավեք ես հնարավոր չի գնամ։ Ժայրի վրան ստեղ։ Ավո ժայրան, ես հետ։ Անդեղ գժերը կան, որ նստել են, բայց ես ուսամ էր կան չեմ գժվե, կյանքս վտան գիտակ դնեմ։ Ամպերին ենք ասել, արծևները հես բարձության վրա թռնում են,
Այդ կան բարձր ենք հիմա մենք գտնվում։ Չեք պատկերացնում երևի։ Վիդյոն երևի այդ ամեն ինչը չկարողանա ցույց տալ։ Բայց ան նկարագրելի եւ տեսարանա եւ շատ սարսափելի բարձության վրա ենք մենք հիմա գտնվում։ Հասել ենք երկնքին, ձեռքով երկինքն ենք բռնում։ Իհարկե գժերը անպակաս են, հիմա նայեք, ես կողքից ցույց տամ։ Եվ մենք հանկարծ նկար ենք ես ընկնելու պահը, իհարկե Ասված ջանի, բայց ինչ կան աննորմալ ասես կա։ Այս ենց են անում, դրա համար էլ հետո անգնում են։ Այ ես իրան կանգնել եմ, ես արդեն սարսափում եմ, ձողը ձեռքս տողում է, հավատացեք։ Որովհետեք որ տեսնեք ինչ բարձության վրա է։ Թռչունների բարձության անգղների, բազենները, այս մեծ հավասար թռնում են։ Ու այս հիմարները նստել են։ Երկնքին մոտ ենք հարձևների հետ։ Եվ այս գժերի հետ, որոնք հեսա ինքնասպանությամբ են զբաղվում համարյա, թե։ Այս արդեն ուրիշա, մենք պաստորեն սե երկրորդն ենք, երկրորդ արահետով ենք ուզում գնանք, սա կոչում է Ստոնեմեն Թրելհոդ։ Ստեղ գրված է, որ սա հեշտ է։ Ստեղ ենք է։ Նայի, մենք ստեղ եղանք, նայի։ Մենք ամենաբարձր տեղ եղանք։ Սա ավելի հեշտ է գնալը։ Օ, յա, ստեղ եղանք, թա ստեղ։ Մենք ստեղ էինք, լիթը։ Յա, ստեղ նայեցանք, պարքինք, հա, թա բեր եղանք։ Ու սա բանա, դժվար չի, նայի 1-6 մայլ է գրված այստեղ, հեշտ է։ Բանա, մեկ շամ գիսա։ Գնացինք։ Իհարկե գնանք, եկե հասել ենք։ Լիցկան, լիցկավորումը հերիքի հեռախոսից։ Նկարեմ, չէ արդեն կամերային կանցնենք։ Տեսեք, ստեղ արդեն հարթավայրային է գնալը, հարթ է, դժվար չի գնալը, ընդեղ մենք բավականին դժվարություն կրեցինք, որ գնացինք։ Ստեղ նայի, նույնիսկ հանգիստ քայլելով կարելի է գնալ, տափակ հանգիստ։ Ու շատերը տեսար ստեղ են գալիս։ Չնայած կողմեր հետո շատացան մեքենաները։ Այս անգամ մեր գալը հետախուզական նշանակություն ուներ,
Wir hatten das nennt Incha, Inchi, Wonza, Borheto, Nustadi, Garnane, Aveli, Patrasmat gegangen, Aveli, Norada hat nicht gehalten, aber denk mir, Hamas. Nein, der ist keine Luhammer, Lave, Ranaka. Wird schocke, wird zurzeit. Sag ich, die Tete, Kuskai, Ranaka.